Արտաքին քաղաքականության կարևորագույն խնդիրը Արցախահայության համար անվտանգության երաշխիքների ապահովումն է, իսկ Արցախի Հանրապետության միջազգային ճանաչումը նախագահի թեկնածուն դիտում է որպես անվտանգության ապահովման ժամանակակից մեխանիզմ։ Երբ որ սկսին Ղարաբաղը ճանաչելը, մեր ժողովուրդը պետք է հանրակրվեն մենք։ Միանանք, վերամիավորվենք Հայաստանի հետ։ Սոցիալապես անապահով շերտերի արժանապատիվ կենսամակարդակի ապահովումը պետք է լինի պետության գերխնդիրներից մեկը։ Անհրաժեշտ է կանխել սոցիալական անարդարությունները, ասում է Վիտալի Բալասանյանը։ 30,000 կան 29 քան է, 28 քան է, 25 քան է, կան է ձեր, չէ՞ թոշակ։ Եվ առավելագույնը 300-ը 300-ը 400-ը 400-ը կանաց։ Սա սոցիալական անարդարություն է ժողովուրդ։ Նույնը աշխատավարձն է, նվազագույնը 32,500, առավելագույնը չգիտեմ, ինչը 400։ Սա էլ է սոցիալական անարդարություն, պետք է վերջակետը դրվի։ Նվազագույն աշխատավարձի պարտադիր բարձրացում գնաճի ամենամյա տեմպերին համապատասխան, իսկ 4 տարվա ընթացքում նվազագույն աշխատավարձը նախատեսում է հասնել սպառողական զամբյուղի մակարդակին։ Այսօրվա սպառողական զամբյուղը հավասար է 70,000 դրամ։ Եթե 70,000 դրամ գումար չկա ամենի քաղաքացու, ուրեմն դա գոյությունն էլ չկա։ Նախագահի թեկնածուն վստահեցնում է, ընտրվելու դեպքում Հանրապետությունում կադրային քաղաքականություն կիրականացվի առանց խնամի բարեկամ սկզբունքով, կարաշնորթվի Լեռնային Ղարաբաղի Հանրապետության սահմանադրությամբ, ապահովելով օրենսդիր գործադիր դատական իշխանությունների տարանջատման և հավասարակշռման սկզբունքների լիարժեք գործունեությունը։ Դա տարանդի անկախ լինի, օրենսդիրը անկախ լինի, գործադիրը իրան գործն անել, նախագահը բոլորին վերահսկել։ Գյուղատնտեսության արդյունավետ զարգացումը թույլ կտա 5-ից 7 տարվա ընթացքում ապահովել Արցախի և Հայաստանի բարենային ապահովվածությունը։ Գյուղատնտեսության զարգացման շարժիչ ուժը պետք է լինի անասնապահությունը, այն ոչ միայն կապահովի երկիրը մսամթերքով ու կատնամթերքով, այլև հումք կհանդիսանա թեթև արդյունաբերության համար, ինչն էլ շրջաներում աշխատատեղեր ստեղծելու ամենաարդյունավետ ուղին է։ Կաշվի մորթու բրդի արտադրությունը մեծապես կխթանի տեղական ապրանքների ստեղծմանը։ Այս հողերը այսքան հարկերը շատ է, այս ջրին հարկերի ես քանը շատ է, այս արոտավայր անասնահարկերի ես քանը շատ է, պիտի թեթևացնենք այդ բեռը, պիտի վարկեր տրամադրենք առանց տոկոսի, եթե մեզ պետք է գյուղը պահենք, եթե մեզ պետք է պարենային անվտանգության հարց լուծենք, ինքը փող պիտի տինենք, այս դա տոկոսա պետք չի, փող տված ասած կով առեք։ Գենադի Երեմյան, Հայկ Բաբայան, օր։